Բարի երեք օհարգելի հեռուստատի տող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն երեք շաբթի մեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը։ Աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Արևմտյան քաղաքակրթության մեծագույն նվաճումը մարդու արժևորումն է։ Այն ձևավորվել է քրիստոնեական մշակույթի հենքի վրա։ Ըստ քրիստոնեության մարդը մեծագույն արժեք է։ Իսկ ինչպես է պաշտպանվում այդ արժեքը օրենքի սահմաններում։ Օրենքն է մարդու համար, թե մարդը օրենքի։ Ընթերցանք ավետարանական հատվածը։ Հիսուս շաբաթօրով անցավ արտերի միջով։ Նրա աշակերտները քաղցած էին եւ սկսեցին հասկ փոկել եւ ուտել։ Փարիսեցիները, երբ այս տեսան, Հիսուսին ասացին. «Ահա, քո աշակերտները անում են մի բան, որ շաբաթօրն անել օրինավոր չէ»։ Եվ նա նրանց ասաց. Դուք չեք կարդացել, թե ինչ արեց Դավիթը, երբ քաղց զգաց նա եւ նրանք, որ նրա հետ էին։ Թե ինչպես մտավ Աստուտունը եւ կերավ առաջավորության հացը, որն ուտել օրենք չէր ոչ նրա եւ ոչ էլ նրա հետ եղողների համար, այլ միայն քահանաների համար։ Կամ թե օրենքում չեք կարդացել, որ շաբաթօրերը տաճարում քահանաները պղծում են շաբաթը եւ անմեղ են։ Բայց ասում եմ ձեզ, որ այստեղ տաճարից մեծ մեկը կա։ Եվ եթե իմանայիք, թե ինչ է ողորմություն եմ կամենում եւ ոչ զոհ, ապա դուք ամպարտներին չեիք դատապարտի։ Ուրեմն մարդու որդին շաբաթ օրվա տերն է։ Սրբազան, որն է շաբաթ օրվա խորուրդը, ինչ օրենքներ կան շաբաթ օրվա հետ կապված եւ արդյոք դրանք չխախտելն այդքան կարեւոր է քրիստոնեայի համար։ Ուրեմն շաբաթ օրվա օրենքը դասնապանյայի օրենքներն մեկն է, եթե ուզեք կարդանք Անիկա Ելից Քիրքեն, հիշիր շաբաթ օրը, որբեսի սուրբ պահես այն, վեց օր պիտի աշխատես և պիտի կատարես քո բոլոր գործերը, յոթներորդ օրը քո Տեր Աստուծո շաբաթ օրն է, այդ օրը դու ոչ մի գործ չպիտի անես։ Ուրեմն այս օրենքի հիման վրա մենք կրնանք սել, որ մարդուն հանգստանալը օրենքին կապված է, որովհետև Աստված լավ գիտե մեր բնությունը եւ մարդկային ընկերությունը եւ մարդկային մեղքը, որ մենք ինչպես կրնանք չափազանցություններու երթալ, ինչպես կրնանք մենք շարունակ աշխատող մեքենաներու վերածվել կամ ուրիշները վերածել, հետևաբար որպես այդ մարդկային իրավունքը Աստված օրենքին կկապե, այդ աշխատանքի ընթացքին իրապես մենք կմաշինք, կխոգնինք եւ մեր մեջի կհավաքվի մի տեսակ, ինչպես ենք, հոգնության ոգի։ Ուրեմն այս օրենք մներ դասնապանյայի եւ լուրջ օրենք մներ եւ այսպեսով ապահովված էր։ Սրբազան, դասնապանյայում նշված էր 7-րդ օրը, իսկ այստեղ փարիսեցիները կարծես վիճում են շաբաթ օրվա մասին։ Ինչպես հասկանալ։ 7-րդ օրը շաբաթ օրն է։ Այո, այսինքն շաբթվան վերջին օրը շաբաթ է, գիրակի օրը միա շաբաթ է ըստ ավետարանի ուսուցման։ Այսինքն նայեցեք, մենք երկու շաբթի կսենք, ոչ թե միա շաբաթ, երկու շաբթի, որովհետև առաջին շաբթի գիրակի օրն է, առաջին շաբթի գիրակի օրն է, երկու շաբթին մեր երկու շաբթին է։ Այսինքն ուրեմն շաբաթ օրը հրեական օրացույցով շաբթվան վերջին օրն է։ Իսկ եկեղեցին հարգավ, թե Անիկա փոխեց, որովհետև մեզ համար ավելի պատշաճ էր Տեր Հիսուս Քրիստոսի հարության օրը նշել, եւ առաջին քրիստոնյաներ արդեն գահավակվեին գիրագի օրը, գիրագի արդեն ասել է Քիրյակի հունարեն դիրոջ օրը ասել է, դիրոջ օրը։ Ուրեմն այդ օրը քրիստոնեական ավանդությամբ նաև դարձավ
մեր 7-րդ օրը։ Այսինքն հոստը օրվան անունը կարևոր չէ, հրամանը գսե որ 6 օր պիտի աշխատես, 7-րդ օրը հանգիստ պիտի ունես։ Իսլամներն ալ նույն օրենքը կբահեն, բայց իրենց համար ուրբաթ օրն է այդ սուրբ օրը։ Հետևաբար Աստուծո հրամանը 6 օր աշխատի, 7-րդ օրը հանգիստ ունել է։ Եվ հոնդե օրվան անունը երկրորդական է, հոստե միտքն է կարևորը։ Եվ այդ միտքն ալ պետք է մենք հանգստանանք, որովհետև հանգստությունը քույության մեկ կատեգորիա է։ Ուրեմն ամեն ինչ կհոգնի։ Երկրորդ աշխարհի պատերազմին տեսած են, որ նավերը հանգարձակի կնգմվին առանց պատճառի։ Հետո ուսումնասիրեն, կտեսնեն, որ անոնք հին նավեր են, նույնիսկ երկաթե շինված են, բայց երկաթը կհոգնի։ Եվ ծովի մեջ մեկեն մեկ կլուծվի երկաթը, և նավը կնգմվի։ Անոր համար բոլոր շենքերը իրենց կյանքը ունին ապրելու, որովհետև ցեմենտն ալ կհոգնի, երկաթն ալ կհոգնի, քարն ալ կհոգնի։ Անոր համար հողագործն ալ շարունակ իր հողը չգրնար մշակել, հանգիստը պետք է թողը։ Այսինքն Աստված մի տեսակ մեզի գսե, որ ամեն ինչ պետք է թարնա իր սկիզբը, անոր համար պետք է հանգչի, նոր սկիզբի համար պետք է հանգչիլ։ Այսինքն հոստե շապատը թաթար առնել է, հանգստանալն է։ Սրբազան, ի՞նչն է փարիսեցիների և Հիսուսի բախման բուն պատճառը, արդյոք շապատ օրվա հարցը։ Շապատ օրը բախպանելու խստության վրա է հարցը, այսինքն Հիսուս շապատ օրը գահարքեր, որովհետև Աստուծո հրամանն է, մենք քրիստոնյաներս ալ պետք է հարգենք և պետք է պահենք այդ հրամանը։ Խնդիրը պահելու չէ, այդ պահելու խստության մակարդակն է, որովհետև օրենքին մեջ իրապես սպառնալիք կա, եթե ուզեք անիգայալ կարդանք ելից գիրքեն, կպահեք շաբաթ օրերը, որովհետև դիրոջ և ձեզ համար թա սրբություն է, ով այն բղձի, թող մահվան թատապարտվի։ Հետևաբար հրեաները շատ վախցան ասկե և սկսան օրենքի հոգիեն դուրս ելնելով թագավորեն ավելի թագավորաբաշ դառնալու և մեծ խստության վերածելու, այնպես որ նույնիսկ մարդկային փարիքը դուրս հանեցին։ Մենք նույն վախը ներկա մոլերան հրեաներուն մեջ ալ կտեսնենք, օրինակ Երուսաղեմի մեջ հրեական թաղմը կա, եթե շաբաթ օրը հոնդե ավտոյով անցնի կկարգոցեն, և որ հոնդը իրենք շատ դուր չի գարնեն, իրենց էլեկտրականության գոճակը չեն գոխեր, անոր համար արաբներ կվարձեն, անոնք կուքան գոճակներուն կգոխեն, ճաշի գոճակին, օջախի գոճակին։ Ուրեմն հոստե հարցը փարիսեցիների և Հիսուսի միջև այն է, որ Հիսուս կսե, որ դուք կսե ուրիշ գուրքի վերածերեք այս օրենքը։ Այս օրենքի նպատակը մարդուն օգնելու համար է, մարդուն հանգստացնելու համար է, իսկ դուք անիկա անդանելի փերի վերածացեք։ Օրենքի նպատակը այդ չէ, ուրեմն այս կետն է, որ Հիսուս և փարիսեցիները փախում կունենան։ Ուրեմն Հիսուսի միտքը հոստե օրենքը պետք է ծառայե մարդոց փարիքին, իսկ փարիսեցիները օրենքը պետք է պահպանվի ամենը ծայրահեղ աստիճանի վրա։ Եվ խոստե ոչ թե օրենքը բարի է, լավ է, չէ, օրենքը բարի է և լավ է, Հիսուսն ալ այդպես կսե, բայց ինչ մագարտակի վրա պիտի օգտագործվի և բացառություններ պիտի ըլլա, թե պիտի չըլլա։ Սրբազան, մենք կարող ենք արդարացնել օրենքի խախտումը, չէ՞ որ այդ սկզբունքով առաջնորդվելով հանցագործն էլ կարող է արդարացնել իր գործած հանցանքը։ Հարգավ, իր ինքը գրնա այդ ուզել, որովհետև բոլոր ոչրակորձերն ալ գսեմ, որ ես ամեղ էի և կամ իստված էի այդ ընելու, գսեմ, բայց հարգավ, թե օբյեկտիվ կերպով օրենքը պետք է նայի հարցին, բայց բոլոր ոչրակորձությունները, բոլոր հանցանքները նաև ինդիվիդուալ են, այսինքն անհատական են, պետք է անհատապես մոտենալ, մեկ հանցանքը մյուսին գրնա նման է, բայց միևնույնը չէ, անոր համար թատավորը ինչ գնե,
նաև պայմաններուն գնայի եւ օրենքը ըստ այն եմ կկիրարկե այսինքն մեկը քողություն ըրացե ասենք մտածե ոսկերի չխանութմը 10 կիլով ոսկի քողցերը եւ հետո գփռնվի քողություն է իսկ մեկը մարքետ մտածե եւ հաց քողցած է որովհետեւ անոթի է հիմա շիտակը որ երկուտնալ քողություն է բայց հարգավ թե արդար տադաստամը նույն բադիժը պիտի չսահման է երկուքին։ Հետևաբար հոստը մենք փախուստի ճամփա պիտի չտանք։ Մենք պիտի հասկնանք, որ օրենքը հրաշալի քործիկ մնա ընկերությունը կազմավորելու համար։ Օրենքներու շնորհիվ է, որ մենք սահմաններ կգծենք եւ այդ սահմանները մեզ ազատություն կտան ընդանալու։ Օրենքը շատ լավ է։ Բայց պետք է այդ օրենքները հասկանալ ուրիշ բաներով լույսին տակ նաև մարդկային արժեք, մարդկային պատվություն, սեր, քուրքուրանք, ողորմություն այս բոլորը մեկ կողմ դնել է, եթե միայն օրենքը ասենք, այնուամենայնիվ մենք շատ շոր ընկերություն ու ծեր կփերենք, որովհետև մարդը կարելի չէ բացատրել միայն մեկ տառով, օրենքով չես կարող բացատրել հարգա մարդը չես կնար բացատրել նաև ներողամդությամբ միայն ուրեմն պետք է վարպետ օրեն այս հյուսվի մենք գիտենք որ ոստիկանի օթոները շտապօգնության մեքենաները տրաֆիկի բոլոր օրենքները ինչ կնեն կշուշանցեն որովհետև պետք է հետևաբար օրենքը պետք չէ գուր դարձնենք մենք բացառությունները հարկենք բայց ալ ավելի չանանք օրենքի հոգին հասկանալ Ուրեմն Տեր Հիսուսի եւ Փարիսեցիներու օրենքի հասկացությունը սա է։ Տեր Հիսուսը գսե որ օրենքի արմատը երկու է։ Աստված պիտի սիրես, մարդը պիտի սիրես։ Այս երկու մեծ հրամաններն են, չէ՞։ Բոլոր օրենքները այս երկու հրամանի զարգացումներն են։ Հետևաբար երբ որ օրենքը նույնիսկ գրնահիննալ, օրենքը որ այլևս մեզի մարդասիրության եւ Աստվածասիրության չար աչնորդեր։ Ինչ պիտի ունենք անիկա։ Պիտի բահենք։ Եվ կամ նոր օրենքի պետք ունենք, որ մեզի առաջնորդե մարդասիրության եւ Աստվածասիրության։ Ինչու նոր օրենք պիտի չտնենք մենք։ Հետևաբար հոստե իրականության մեջ գա հինի եւ նորի փախումը նաեւ։ Տեր Հիսուս գսե որ հինը պետք է միշտ նորոգվի, որովհետեւ կենթանի ամեն ինչ կնորոգվի։ Ցարմիշտ նոր ջուղեր գարցակե հիները գգդրվին կարևորը բդու տալն է այդ ցարին հետևաբար օրենքներն ալ պետք է մարդկային երջանկությունը ապահովեն համերաշխությունը եւ խաղաղությունը ապահովեն երբ որ ասիկա կնեն օրենքը պետք է պահպանենք մենք ուրեմն խոստը ի՞նչ է խնդիրը աշակերտները անոթի են եւ արդերու կովեն գանցնին Հավանաբար շաբաթ օրը ճամփաները շատ տեսնվել չեն ուսեր եւ իրենց սերքերով այդ սորեն հասկերը գարնեն խեղճերը անոր հետ իրենց փորը գշտացնեն ինչու որովհետեւ ամբողջ օրը աշխատած են հաց ուտելու նույնիսկ ժամանակ չեն ունեցած թերևս ճաշալ չունեին աստուծո կորցին այնպես նվիրված էին որ իրենք իրենց ճաշը մորցած էին այս մարդիկը եւ Եդևեն որ լրտեսներ գային Հիսուսին ամեն քայլը գհետապնթեին որպես սխալը բռնեն անմիջապես տեսան այս շարժումը շաբաթ օրը գխախտե այս փրցնել եւ խախտ արնելը եւ գուքան եւ Հիսուսին գսան որ քո աշակերտներ շաբաթը գխախտե եւ Հիսուսը գսա որ ինչպես շաբաթը գխախտեն այս մարդիկ ինչու խախտեն այս մարդիկ ճիշտագարակը կհանգստանան անոթի են այս մարդիկ հանիկա եթե ուդան այն ադեմ բիդի հանգստանան ինչու այս մարդիկ օրենքի խախտած բիդի լան շապատորվա ինչի ասոր դա դրամապանությունը չկա դրամապանություն եւ նույնիսկ շապատորը բղծեն այս վիճակին մեջ իրավունք ունին այս մարդիկ եւ հետո ինչ գսե շատ կարեւորը օրենքը մարդուն համար մարդը օրենքին համար չէ եւ մարդու որդին դերն է շապատորվան։ Հիսուս օրենքի ընկալման նոր մոտեցում է առաջարկում։ Նոր մոտեցում չէ, ճիշտ մոտեցումն է։ Խնդիրը այդ է, որ
Փարիսեցիներու մոդեցումը հինցած էր եւ ժողովուրդ հանգիստ շունչ առներ գուսեր։ Անոր համար երբ որ քրիստոնեությունը սկսավ, շատ թյուրին տարածվեցավ եւ անիկա գրցան գեցնել միայն ջինշումներու եւ հալածանքներու քինով։ Նորեն չգրցան գեցնել, բայց որովհետեւ երբ որ ճշմարտությունը գսեք, մարդիկ ամիջապես կհասկնան իրականության մեջ ճշմարտությունը ինչ է, սխալը ինչ է։ Բայց երբ որ հաստատված է որոշ բաներ, այդ ավանդության ուժով մի քիչ ևս կերթա այդ։ Բայց ի վերջո ճշմարտությունը մեջտեղ գուկա, երբ որ արևի լույսը գուկա, այլևս խավարին մեջ եղած այդ սուդերը չեն գնալ իրենց գոյությունը պահել։ Հետևաբար Տեր Հիսուս նորությունը չփերեր։ Գսե ես օրենք կանթելու չեմ եկած։ Կամ նոր օրենքներ դալույալ չեմ եկած։ Ես եկա որպես օրենք կատարեմ։ Կատարյալ կատարեմ, Աստծո ուսածին պես կատարեմ, Աստծո սիրտին համաձայն ես օրենք կատարեմ, եւ այդ կպատահի Տեր Հիսուսի ուսուցումներուն մեջ։ Մեկ հրաման կուտամ գսե Հիսուս, բայց այդ հրամանն ալ նոր հրամանը չէ, պիտի սիրեք միմյանց։ Ինչ է նորությունը ոնդե, ինչպես գսե ես սիրեցցես։ Ուրեմն հոստը Տեր Հիսուս սերը բոլոր օրենքներուն արմատը գտնե։ Բոլոր օրենքները սիրուց պիտի ծաղկին։ Եվ այն ադեն արդեն մենք միշտ նորին մեջ կմնանք եւ միշտ հինին մեջ արմատացած կլինենք։ Սրբազան, իսկ ինչ նշանակություն ունի Դավիթ Մարգարեի մասին Հիսուսի բերած օրինակը։ Ուրեմն Դավիթ Մարգարեն իր յանքի մեկ պահուն օրվան թագավոր ցավուղի հետ խնդիր ունեցավ։ Թագավորը ուզեց մերցնել եւ գփախչեր թագավորի արչեւեն եւ իր հետ եղած մարդոց հետ միասին, և ի վերջո անոթի սվաղ մնացին եւ հասան ուր Աստուծո դաճարը կար, բայց այդ դաճարը Սողոմոնյան դաճարը չէր արգավ, այդ դաճարը վրամ մներ, եւ այդ դաճարին մեջ զոհեր գմադուցան էին, եւ նաեւ խոնդե սեղան մգար, առաջավորած սեղան, եւ 12 հացեր գտնեին Աստուծո որպես նվեր, սուրբ հացեր էին ասոնք, եւ մեկ շաբաթ կմնային այդ հացերը, մեկ շաբաթ մնալը հետո կարնեին այդ հացերը քահանաները գուտեին։ Ուրեմն երբ որ Դավիթ Մարգարեն հասավ Աբիմելեք քահանայի աբետին եւ պատմեց վիճակը եւ ասավ, որ իմ մարդիկս, այսինքն անոթի են, սոված են, խնդրեմ մեզի ջահ ուտերիք տվեք, անալգս է, որ ես հաց չունիմ բացի այդ սուրբ հացերից։ Ուրեմն Տեր Հիսուս այս կհիշե փարիսեցիներուն եւ գսե, որ օրենք օրենք գսեք, բայց նայեցեք Դավիթ Մարգարե ավելի սուրբ մեկը գա մեր պատմության մեջ է, Դավիթ Մարգարե թագավոր, բայց ինչ իրավ, երբ որ անոթեցավ, տաճար մտավ եւ քանանալ անոր դվավ միայն այն հացեն, որ քանաները գրնային ուտել, եւ այս մարդը հանցավոր չեղավ ասոր համար, որովհետեւ ինչն էին մերնեին անոտ տենան, եւ քանանալ ինչ իրավ գրծավ զանազանել վիճակը, եւ այդ փածարությունը հարմար դեսավ, որ այո ասոն քանա չէին, բայց պետք է ապրեին այս մարդիկ, եւ տվավ մարդասիրություն ցույց տվավ։ Ուրեմն մի տեսակ Տեր Հիսուս հարգավ, թե դժվարության մատնեց փարիսեցիները, որովհետև ինչ պիտի պատասխանեին, որովհետև իրենց կարդացած սուրբ գիրքը Դավիթին ըրած եւ քահանային ըրածը կարդարացնե, հանցավոր չնկատեր։ Ուրեմն հիմա Հիսուս նույնը գսե, այս մարդիկ ալ ինձ հետ են, սոված են, ոչ թե սուրբ հացեն գուտեն, այլ պարս ցորենեն գուտեն, որպեսզի չմեռնեն։ Սրբազան, ավետարանական այս հատվածում այսպիսի խոսքեր կան. կամ թե օրենքում չեք կարդացել, որ շաբաթ օրերը տաճարում քահանաները բխծում են շաբաթը եւ անմեղ են, բայց ասում եմ ձեզ, որ այստեղ տաճարից մեծ մեկը կա,
Ինչպես հասկանալ այս խոսքերը։ Շաբաթ օրը նաև պաշտամունքի օր էր։ Ժողովուրդ գուքար դաճար։ Եվ այդ օրը քահանաները չէին թատրեր։ Իրենց նույն պաշտամունքի գործերը կշարունակեին, զոհ կգդրեին, կմաքրեին, տիրոջ կմատուցանեին, կերքեին, թերևս ամեն օրեն ավելի շատ կհոգնեին այդ օրը։ Ուրեմն իրենք շաբաթը չեն բահեր հիմա, որովհետև կաշխատին, ճշտագարակը։ Իրենց աշխատանքը չի թատրեր, որովհետև իրենք Աստծո գծարային և դաճարին մեջ են։ Եվ արդոնյալ են այդ գործերը ունելու, որովհետև մեկը պիտի ունենա այդ գործը։ Ինչպես եթե մեկը հիվանդ է, այդ պահուն մեկը պետք է նայի լանոր, պիտի նայի այդ մարդը։ Օրենքները ինչ որ ասեն։ Ուրեմն Տեր Հիսուս կսե, որ դաճարին զարայելը, ուրեմն գարդոն է, որ մենք շաբաթորը չփրնենք։ Բայց կսե հոստը դաճարեն ավելի մեծ մեկը կա։ Հարգավ խոստը մեծ մեկը կա, պետք է հասկնանք իրեն կնշանակի, այսինքն ես դաճարեն ավելի մեծ եմ։ Խոստը նաև մի տեսակ հարգավ, թե կարելի է խորհրդանիշ լավով օգտագործել Տեր Հիսուս, այսինքն դաճարը, որ ձեզ համար շատ կարևոր է, ես այդ դաճարի տերն եմ, որպես Աստծո որդին, ես այդ տաճարին դերն եմ, հետևաբար անգի ավելի մեծ եմ ես, և այս մարդիկ ինձ կծարայեն։ Եթե տաճարին ծարայող քահանաները գնան շաբաթ օրը չփրնել, իրենց գործը բերմամբ Աստծո ծարայությամբ, այս մարդիկ ինձ և ավետարանի կծարայեն, և տաճարեն ավելի մեծ մեկը գահոս, ուրեմն գնան շապատորվա այդ օրենքեն զերծ մնալ, Տեր Հիսուս այս կսե։ Բայց Տեր Հիսուս նաև ուրիշ բանալ սաց կրնալալ, ավետարանի հոգին համացայն մարդը դաճարն է Աստուծո, ան ծերագերտ դաճարն է, մեր բոլոր դաճարները, ներառյալ հրյա դաճարը մարդիկ շնաց են, իսկ մարդու մարմինը աստվածագերտ է, Աստված գերտաց է, և հրաշալի դաճար մնա իրապես, գենթանի դաճար մնա, և Պողոս հրակյալ գսի Աստծո հոգին ձեր մեջը կպնակի, որովհետև դուք Աստծո դաճարներն եք։ Հիմա հոստը Հիսուս ինչ ասել գուզե, եթե դաճարը դաճարին մեջ կարելի է շաբաթ օրվա օրենքը զանց առնել և կարելի է աշխատել, ուրեմն հոստը երբ որ մարդու ծարայել խնդրու առարկայ է, մարդուն փարիք գործել խնդրու առարկայ է, մարդը ինքը Աստծո դաճարն արդեն։ Եվ դաճարեն ավելի մեծ է մարդը։ Պատմության մեջ Անկլիո մի թեք պատահած է 980 թվականին երկրի մեջ սով գլա, և Վինչեստեր քաղաքի եպիսկոպոսը կաթեդրալը կսկսի կաթեդրալի գարույկները, գահույկները, ապրանքները, սուրբ արարգաները, ոսկիները, արծաթները ծախել, կծախել, որպեսզի այդ սոված մարդոց հացքին քնե, և այդ մարդիկ չսովան։ Անմիջապես ուրիշները գուքան գսեն, ինչպես Աստծո դաճարը գրնաս քանդել, այսպես Աստծո դաճարը կքանդես, եկուսե ինչ կսե, արդոնեմ, որ գսե այս մարդոց շինած դաճարը ոտքի վրա մնա, բայց Աստծո շինած դաճարները անութենեն կործանվին, այդ կուզեք։ Հարգավ, թե պիտի զոհվի գսե մարդու շինած դաճարը Աստծո շինած դաճարին համար, որովհետև այդ դաճարեն գսե ավելի մեծ մեկը կա հոս մարդը։ Ուրեմն հոստը իրապես մենք մեծ կյանքի փիլիսոփայություն կտեսնենք մարդկային արժեքները քնահատում։ Սրբազան, մարդիկ ինչու են մերժում իրենց իսկ արժևորման գաղափարը։ Ճշմարտաբար մենք գադարյալ ընկերություններում մեջ չենք ապրել, և թասավորված ընկերություններում մեջ երբեմն այդ թասավորումները մարդիկ գրացնեն, իրենց ներքին էության մեկ մասը կդառնան,
Եվ այլևս ավելի վեր ելել չեն փորձեր, չեն ուզեր զորնակնդկական այդ կաստի սիստեմը կա, այդպես չորս տասակարգեր կան, այդպես ամենեմ վերը բրահմիններ կան, զինվորներ կան, վաճարականներ կան, եւ ամենեն ցածնալ անհբելիներ կան, այս անհբելի մարդիկ չեն գնար թուպչի նույնիսկ վերիններուն, պետք է անչատ ապրին, առանցին ապրին, եւ իրենց զավակներն ալ այդպես են, շատ էր փողոցները գծնին, գմեցնան, բայց այս մարդիկ իրենց հավատքը այնպես սորվեց ուսացը, որ պիտի մեռնին, ռեինկարնացիա պիտի լա, եթե իրենք լավ ըստուրը կլան այսպես, այնտեղ թերևս մեռնելուց հետո տասակար կգնան ցատկել, հետևաբար այդ անարժանապատվությունը գյուրացնե։ Եվ այսօր համարալ թիշպահ թափար օգտագործված մեթոդները գրոնական մեթոդներ են, այսինքն հավատքներ, որ մարդուն արժանապատվությունը գծացնեն, եւ հանուն հավատքի մարդը ընդունի այդ նվաստացած հոգեվիճակը կամ տասակարգը։ Ուրեմն մի տեսակ Տեր Հիսուս հարգավ թե կմերժի այդ հավատքի մոտեցումը, այն հավատքը, որ գսե մարդու արժանապատվությունը չհարգեր, մարդը առաջնահերթին չտներ, մարդը չգետրոնացներ, այնուհետև այդ հավատքը մեծ սխալ ունի մեջը, որ պետք է սրբակրվի այդ սխալը։ Հետևաբար շիտակ է, որ երբեմն մենք մեզի նվաստ տեսնելու մեր արժեքը մարդկային բադիվը նվազացնելու ուսումը կստանանք, գրթությունը կստանանք մեր ընկերութենան։ Հավատքի բարդականությունն է վերաշտկել անեկա, եւ մարդուն ասել է, որ չէ, դու թանկագին ես, դու Աստծո նմանությամբ ստեղծված ես, եւ Աստված քեզ այնքան սիրեց, որ իր միածին որդին ուղարկեց աշխարհ։ Անոր համար է, որ եւ ու քրիստոնեությունը տարածվեցավ հռոմեական գայսության մեջ, ըստուրուկները, հետին տասակարգերը, աղքատները անմիջապես յուրացուցին այս կրոնքը, որովհետև հռոմեական կրոնքին մեջ չկար այդ պատիվը, բայց անմիջապես ասոնքսին, որ այո, ես ըստուրուկ եմ, բայց այս պայմանները ինձ ըստուրուկ դարձուցին, ոչ թե էությամբ ես ըստուրուկ եմ, ես Աստծո որդին եմ։ Սրբազան, Հիսուս ասում է նաև այսպիսի խոսքեր. «Ողորմություն եմ կամենում և ոչ զոհ»։ Արդյոք Հիսուս մերժում է ծեսը և խորհրդակատարությունը։ Չմերժեր, Տեր Հիսուս ինքը ձեզ կատարեց, Տեր Հիսուս ինքը բոլոր հրյատոները պահեց, և պետք էր պահեր արդեն, որովհետև Տեր Հիսուս անմեղ է։ Եթե մովսեսական օրենքը դեղի չփերեր Տեր Հիսուս, անմեղ չէր գրնար լալ, հետևաբար չէր գրնար մեզի համար անմեղ զոհ դառնալ։ Չէ, Տեր Հիսուս օրենքը դեղի փերեց և ձեզ ալ կատարեց, վերջին ընթրիքը ինքը սարքեց, ինքը և աշակերտները կմգրդեին։ Բայց եթե Տեր Հիսուս կսե, որ ձեզը և մարդասիրությունը մրցակցության մտնեն, կյանքի մեջ այդպիսի բարականեր եթե պատահին, այնուհետև մենք պիտի ընտրենք մարդասիրությունը, մենք պիտի ընտրենք ողորմությունը, պետք չէ ասոնք մրցակցության մեջ մտնեն, բայց եթե զոհը և ողորմությունը մրցակցության մեջ մտնեն, այնուհետև մենք պիտի ընտրենք ողորմությունը, ինչու, որովհետև Աստված ինքը գսեն, եթե մենք գրնանք Աստուծո ծիսական մեծ պաշտամունքներ կատարել, իսկ մյուս կողմեն մեր նմանին ողորմություն ցույց չենք տար, կարհամարենք, կվնասենք, այնուհետև Տեր Հիսուս կսե, որ այդ ադելի Աստուծո, այդ բարակային Աստված կսե, որ ես ողորմություն կուսեմ, ոչ թե զոհ։ Հետևաբար մենք իստված ենք այս անգյունեն դիտել մեր բոլոր գրոնական կյանքը և նաև եկեղեցական կյանքը, երբ որ եկեղեցին տարածվեցավ աշխարհի վրա, առաջին եկեղեցին, երկու գործ շատ կարևոր էր, մեկը ավետարանչությունը
պետք է ավետարանը փարի լուրը դարածվի բոլոր ասկերուն, երկրորդն էլ աղքատներուն ծարայել, որպեսզի եգեցին հավասար անդամներ են կազմվի, անոթի մարդ չմնահում, որովհետև պաշտամունքը Տեր Հիսուսի այս սկզբունքի հիման վրա գուզեին շնել, այսինքն մենք Աստծո պաշտելու իրավունք չունենք, եւ որ սիրո օրենքը կխախտենք, անիկա գեղձավորություն է, ցևաբաշտություն է, մենք մեզի կխապենք, Աստված չի հաջիր մեր այդպիսի բադարակներից, զոհերից, պաշտամունքներից։ Սրբազան, իսկ ինչ խորհուրդ կտայիք մեր հեռուստադիտողին, ինչպես ապրել այդ հանգստի օրը։ Այլևս այդ նաև մարդկային իրավունքներու շարքին է, ոչ միայն աստվածային օրենք է, այլևս պետական օրենք է, աշխատության մեկ օրենքն է, որ մարդիկ պետք է հանգստանան, եւ այլևս այդ հանգստանալու օրը արդեն երկրորդի մեջ ոչ թե մեկ օր է, երկու օր է, չէ՞, շաբաթ եւ գիրակի։ Իսկ որոշ հարաճացած երկիրները կուզեն անիկա երեք օր գնել եւ ուրացնալ երկուգես օրը, որովհետեւ հանուն Աստուծո ինչու համար է այս տեխնոլոգիայի զարգացումը, այս ռոբոտները, հա, այդ անոն կորձը պիտի ունեն, որպեսզի մարդկությունը ավելի ազատ ժամանակ ունենա ուրիշ կատարներ գրավելու, իր մարդկությունը ապրելու, խորանալու քիլության քեղարվեստի մեջ, որպես իր նկարակիրը ավելի ևս կերտը։ Բայց թշպահտաբար մենք կտեսնենք, որ մարդը որքան տեխնոլոգիան ավելնա, ավելի ստրուգի վերածելու ցկտուններ կան, եւ պետք է մենք շաբաթօրը սուրբ պահենք, ասիկա մեր գրունական բարդականությունն է նաեւ, բայց նաեւ պետք է ուշադիր դառնանք այսօր որպես մարդկային իրավունք, թշպահտաբար իմ դեսածներս լավ հաներ չեն Հայաստանի մասին, ոստե մենք վերստին կտեսնենք չարաչար շահակործումը աշխատուժին, վայրակ կապիտալիզմի այդ ամենեն դքեղ երեսը կապենք, մարդիկ ոչ թե 8 ժամ, ոչ թե 16 ժամ, գրեթե 24 ժամ պիտի աշխատին, շատ քիչ դրամներով, նույնիսկ առանց շաբաթ եւ գիրակի արձակուրդ ունենալու կաշխատին մարդիկ, եւ անիկա պատճառ կդառնա զանազան հիվանդություններուն, գյանքից թշկոհության։ Շաբաթօրյա օրենքը անհադին դրված օրենք մի չէր, ընկերությունը պիտի պահեր անիկա, այդ ընկերության բարդականությունն էր անհադի համար պահել այդ օրենքը, պետության բարդականությունն է իրապես, որպես այդ օրենքը պահպանվի, որպես մենք առողջ սերունդներ ունենանք, հանգստանալը մեր մարդկային իրավունքն է, որովհետև միայն այդ հանգստին մեջ մենք արդ կունենանք մի քիչալ երկինք նայել, որովհետև շաբաթօրը նաև դիրոջ օրն է, սուրբ պահել պետք է այդ օրը, այսինքն մարդոց արդ տալ, որ եկեցի կարողանան երթալ այդ օրը, հանգստանան Աստուծո առջև նաև, մարդոց արդ տալ, որպես սուրբ քիրք կարդան, լիցքավորվին լավ բաներու համար, այդ 7-րդ օրի հանգիստը ինչպես պիտի լա, մանրամասնություններ չեր դար օրենքը, հետո հրեա ռաբիները, վարդապետները ժամանակի ընթացքին կյանքին բոլոր ասպարեզներում քիրքեր գրեցին, օրենքներ սահմանեցին, եւ ասոն կգոչվեր ձերերու օրենքները, հրեա միտքը ծայրահեղության կացած է, եւ գրեթե ոչ մեկ բան չէին ուներ, այնպես որ օրինակ հրեա պատմության մեջ Քրիստոսի առաջ 168 թվականներուն մագապեցներու մեկ թեպք եղած է, ուրեմն իրենք շրջապատված են համայնքը, եւ Ասորեստանի բանակը պիտի հարցագեր, եւ շաբաթօրվա եկավ, եւ գսեին, որ շաբաթօրը պիտի չաշխարինք, ուրեմն մենք սուրբ չենք վերցներ, եւ իրենց թշնամիները եկան, 1000 մարդ հոնդե գոտորեցին, գին, մանուկ, երեխա, բայց իրենք որպես թե Աստծո օրենքը չխախտելու համար իրենք չաշխատեցին։ Սրբազան, իսկ ինչպես զատել այդ սահմանը, ինչ կարելի է անել եւ ինչ չպետք է անել այդ օրը, հանգստի օրը։ Ուրեմն հոստը արդեն մեզի համար ավելի բարձ է։ Ինչու ավելի բարձ է, որովհետեւ Տեր Հիսուս
մեզի կսորվեցնե, որ այս օրենքները մարդու օգտին համար է։ Պետք է մարդուն փարիքը ապահովե։ Հետևաբար, եթե հունդե փարիք կա և մարդուն հանգիստ կա ապահովե, ուրեմն մենք գրնանք կործել այնքան, որքան մեր հանգիստին համար է։ Այսինքն, եթե մեկը օֆիսի մեջ չկաշխատի, այդ մարդուն հավանաբար հանգստանալու օրը մարմինով աշխատելն է։ Թերևս այդ մարդը մեկ օր երթա մեկ ժամ փայտ կտրե, պիտի հանգստանա մարմինով։ Եթե լերմա կլցի, պիտի հանգստանա այդ օր։ Հետևաբար հոնդե պիտի հանգստանաս խոսքը, ոչ թե ոչ մի շարժում պիտի չնես, չէ։ Հոնդե հանգստանալը պետք է թուն այդ օրը օգտագործես մարմնապես, հոգեպես և մտապես հանգստանաս։ Շնորհակալություն սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեք շաբթի։ Բացահայտեք ավետարանական ճշմարտությունները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Մինչ հաջորդ հանդիպում։